Օնլայնացում մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը։ Երևանի Ռոմանոս Մելիքյան փողոցում գտնվող Սուրբ Աստվածածին եկեղեցու բակում մայիսի 8-ին նորածին երեխային լքած մայրը հայտնաբերվել է։ Ոստիկանությունից հայտնում են, որ մայրը Շիրակի մարզի բնակչուհի է, ծնված 2000 թվականին, նա ներկայացվել է քնչական բաժին։ Նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի գործով մեղադրողը միջնորդել է նախկին ոստիկանապետին դատապարտել 11 տարվա, իսկ նախկին փոխոստիկանապետ Լևոն Երանուսյանին 8 տարվա ազատազրկման, նաև ամբաստանյալներից հոգուտ պետության բռնագանձել մոտ 47 միլիոն դրամ։ Իրավապահները վերջին օրերին մի քանի անձանց են ձերբակալել, 72 ժամով ձերբակալվել է Տավուշը հանուն հայրենիքի շարժման ակտիվաճակից հանդիսացող առնվազն 5 քաղաքացի։ Ձերբակալվածների թվում է նաև ազատազեն կազմակերպության խորհրդի անդամ Իշխան Գևորքյանը։ Քաղաքացիները բերման են ենթարկվել ապօրինի զենք կրելու կասկածով, ըստ փաստաբանների հիմնազուրկ։ Տավուշը հանուն հայրենիքի շարժման բողոքի ակցիայի մեկ այլ մասնակից էլ ձերբակալվել է Երևանում առերևույթ խուլիգանություն կատարելու կասկածանքով։ Քնչական կոմիտեի փոխանցմամբ մայիսի 13-ին Աբովյան փողոցում ճանապարհը նստարաններով փակելու ընթացքում մասնակիցներից մեկը Հայ Հոյանք և անպարկեշ արտահայտություններ է հնչեցրել տարածքում գտնվող քաղաքացիներից մեկի հասցեին, հարվածել նրա դեմքին։ Վանաձորի մի բնակիչ էլ ձերբակալվել է բողոքի ակցիայի հավաքին մասնակցելու նպատակով համակաղաքացիներին նյութապես շահագրգռելու համար։ Ըստ քնչական կոմիտեի Վանաձորի սոցիալական խնդիրներ ունեցող և բարեգործական կազմակերպությունների շահառուներ հանդիսացող մի խումբ բնակիչներ հաղորդում են ներկայացրել, որ իրենց համակաղաքացի 27-ամյա երիտասարդը նյութապես շահագրգռելով, գումարներ տրամադրելով իրենց մասնակից է դարձրել հավաքներին և բողոքի ակցիաներին։ Հիշյալ անձը 2024 թվականի ապրիլի 24-ին մարտահարթ ավտոմեքենաներով ոսկեպար է տեղափոխել գումարի դիմաց հավաքներին մասնակցելու համաձայնություն տված 7 անձի, որտեղ հոգացել է նրանց ծնվելու հարցերը, ինչից հետո պայմանավորվածության համաձայն հիշել քաղաքացիները միացել են տեղում անհնազանդության ակցիա իրականացնող անձանց ու մինչև ուշ երեկո մասնակցել միջպետական ավտոճանապարհը փակելու գործողություններին, ապա վերադարձել են Վանաձոր ու ստացել խոստացված 3000-ական դրամները։ Մայիսի 9-ին էլ նույն անձնավորության կազմակերպմամբ նրա տրամադրած տրանսպորտային միջոցով բարեգործական ճաշարանի մի խումբ շահառուներ մեկնել են Երևանի Հանրապետության հրապարակ և մինչև ուշ երեկո մասնակցել Տավուշը հանուն հայրենիքի շարժման հրավիրած հանրահավաքին, որտեղ հիշալ անձնավորությունից ստանալով նախապես խոստացված 3000-ական դրամ գումարները նույն տրանսպորտային միջոցով վերադարձել են Վանաձոր։ Մայիսի 13-ին արտարոս դեպք է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Քնչական կոմիտեյում մի կին հայտնել է, որ իր ծանոթը գտնվելով ոչ սթափ վիճակում և օգտվելով իր բնակարանի դռան բաց լինելու հանգամանքից, իր կամքին հակառակ մուտք է գործել իր բնակարան, իսկ հաջորդ օրը պայթեցնելու սպառնալիքով սեռական հարաբերություն է ունեցել։ Հարուցվել է քրեական վարույթ։ Մայիսի 8-ին վիճաբանություն է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 1:10-ի սահմաններում հաղորդում է ստացվել, որ Պարոնյան փողոցի 40 հասցեի մոտ Դվին Հյուրանոցի դիմաց կռիվը ձերբակալվել և ոստիկանության կենտրոնական բաժին են տեղափոխվել 6 անձ, որոնք վիճաբանության ժամանակ վերջիններս խախտել են հասարակական կարգը, հայհոյանքներ են հնչեցրել միմյանց հասցեին ու փոխադարձ հարվածներ են հասցրել միմյանց։ Ապրիլի 26-ին բնակարանային գողության դեպք է տեղի ունեցել Արմավիրի մարզում։ Օպերատիվ կառավարման կենտրոն է զանգահարել Արմավիրի մարզի բնակիչ 39-ամյա Հրանտը, հայտնել, որ իր բնակարանի դուռը բացելու միջոցով գողացել են ոսկեղեն։ Դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մայիսի 13-ին ավտովթարը տեղի ունեցել Արագածոտնի մարզում, ժամը 8:55-ի սահմաններում Երևան-Գյումրի-Բավրա ավտոճանապարհի 41-րդ կիլոմետր հատվածում բախվել են Արագածոտնի մարզի բնակիչներ 33-ամյա Հարությունի վարած ՎԱԶ-21-015 մակնիշի և 33-ամյա Եղիազարի վարած Նիվա մակնիշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով վիրավորվել է 5 մարդ, ովքեր տեղափոխվել են հիվանդանոց։ Վթարի փաստով Արագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մոսկվայում ձերբակալվել է Ռուսաստանի պաշտպանության նախարարության կադրերի վարչության պետը Յուրի Կուզնեցովը, կաշառք տալու գործով անձը Լյովա Մարտիրոսյանը։ Քննության տվյալներով Մարտիրոսյանն անձամբ ծանոթ է եղել Կուզնեցովի հետ և վերջինիս կաշառք է տվել այլ գույքի տեսքով։ Ոստիկանության մասիսի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տեղեկություն էին ստացել, որ մայիսի 11-ին ժամը 19:10-ին Մասիս քաղաքի Երացու փողոցում հանդիպակաց երթևեկել են ՎԱԶ-21-12 Chevrolet Volt և Opel Magnish-ի մեքենաներ, ինչից հետո ՎԱԶ-21-12-ից և Opel-ից իջել են մի խումբ անձինք և հասարակության նկատմամբ բացահայտ անարգալից վերաբերմունք ցուցաբերելով և հայհոյանքներ հնչեցնելով փայտերով և մահակներով սկսել են հարվածել Chevrolet Volt մեքենայում գտնվողներին, իսկ այդ ընթացքում գազային ատրճանակից կրակոցներ
ներդրումներ են արձակվել։ Մասիսի քնչական բաժնում քրեական վարույթ է նախաձեռնվել։ Ոստիկանության Մասիսի բաժնի ծառայողները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել են խուլիգանության մասնակիցների ինքնությունը։ 8 երիտասարդն էլ Կաթնախբյուր գյուղի բնակիչ են։ Պարզվել է, որ նրանք անձնական հարցի շուրջ ցակած վիճաբանության ժամանակ փայտերով եւ մահակներով հարվածներ են հասցրել Chevrolet Volt-ի վարորդին, նայլ գազային ատրճանակից գրակոցներ է արձակել։ Դեպքի վայրի զնությամբ հայտնաբերվել է 3 պարկուչ։ Մայիսի 12-ին ՎԱԶ-2112-ի վարորդը Կաթնախբյուր գյուղի բնակիչ 22-ամյա երիտասարդը հայտնաբերվել ձերբակալվել եւ տեղափոխվել է ոստիկանության Մասիսի բաժնի ձերբակալվածների պահպանվայր։ Մայիսի 13-ին հայտնաբերվել են նաեւ միջատեպի 2 մասնակից, նրանք ձերբակալվել եւ ներկայացվել են Մասիսի քնչական բաժին։ 3 երիտասարդին էլ մեղադրանք է առաջադրվել։ Նրանց նկատմամբ դատարանի որոշմամբ կիրառվել է տնային կալանք խափանման միջոցը։ Նախաքնությունը շարունակվում է։ Chevrolet-ի վարորդը ներկայացրել է գազային ատրճանակը, ձեռնարկում են միջոցառումներ հանցագործության մյուս մասնակիցներին հայտնաբերելու ուղղությամբ։ Ապրիլի 29-ին ժամը 2:50-ին Վաղարշապատ բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել ոստիկանության Վաղարշապատի բաժնում։ Վիրաբույժը հայտնում էր, որ 2 ժամ առաջ Արմավիր քրեակատարողական հիմնարկից տեղափոխված կալանավորին բուժօգնություն ցույց տալուց հետո հիվանդանոցի ճառագայթաբանական սենյակում հայտնաբերվել են բժշկական կպչուն ժապավենով իրար ամրացված բջային հեռախոսներ։ Վաղարշապատի ոստիկանները մեկնեցին հիվանդանոց, նրանք հայտնաբերեցին բջային 3 հեռախոս, լիցքավորման 2 լար, դյուրակի շարժական ինտերնետ կապ և մեկ ականջակալ, իսկ բժշկական կենտրոնի վերելակի աթոռի տակ հայտնաբերվեց ծխախոտի տուփ, մեջը բժշկական ձեռնոցի առանձնացված մասերից պատրաստված 3 փաթեթ, լցված մարիխուանա տեսակի թմրանյութի նման ող զանգվածով, ընդհանուր 28.31 գրամ քաշով։ Վաղարշապատի քրեական հետախույզներն անցան գործի, արագ ստացան օպերատիվ տվյալներ, որոնք իրացնելիս հաղորդում ստանալուց մոտ 2 ժամ անց թմրանյութ պայլու և օգտագործելու հիմնավոր կասկածի առկայության հիմքով Վաղարշապատ քաղաքի Գրիգոր Լուսավորչի փողոցի տներից մեկում ձերբակալվեց և ոստիկանության Վաղարշապատի բաժին տեղափոխվեց Երևանի բնակիչ 41-ամյա մի տղամարդ։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց թղթե փաթեթ մարիխուանայի նման ող զանգվածով, նաև մեկ փաթեթ, որի մեջ կար մեթամֆետամինի նման ող սպիտակ փոշենման զանգված։ Վաղարշապատի քնչական բաժնում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում ձեռնարկած միջոցառումների և բացատրական աշխատանքի շնորհիվ պարզվեց, որ Երևանցին քրեակատարողական հիմնարկի մի կալանավորի մատնանշած վայրից Երևան քաղաքի Արշակունյաց փողոցում գտնվող մի բակից ապրիլի 28-ին վերցրել է հեռախոսն ու տեխնիկան, նաև թմրամիջոցները, և նախնական համաձայնության գալով դրանք թաքցրել է հիվանդանոցում։ Սակայն բուժօգնության տեղափոխված սկալանավորը իր կամքից անկախ հանգամանքներում չի կարողացել դրանք վերցնել։ 41-ամյա երևանցին Վաղարշապատի քնչական բաժնում ձերբակալվել և տեղափոխվել է ձերբակալվածների պահպանվայր։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Լոռու մարզի պարեկները մայիսի 11-ին ժամը 21-ի սահմաններում Վանաձոր քաղաքի Երևանյան խճողում ծառայություն կատարելիս նկատել են կասկածելի վարքագիծ դրսևորող մի քաղաքացու, որը պարեկներին տեսնելով փորձել է փախուստի դիմել։ Պարեկները մոտենալով նրա գոտկատեղին զենքի նման ող առարկա են նկատել։ Քաղաքացին ապօրինի կերպով հրազեն կրելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության բազումի բաժին, որտեղ պարզվել է նրա ինքնությունը։ Անձնական խուզարկությամբ Վանաձորցի 56-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվել է Մակարով տեսակի ատրճանակ լիցքավորված 9 մմ տրամաչափի փամփուշտով, իսկ պայուստատուփում եղել է նույն տրամաչափի 6 փամփուշտ։ Նրա պայուսակում հայտնաբերվել են գաղտնի փականով 2 դանակ, պարսատիկ կաթուցիչ պոլիէթիլենային տոպրակում տարբեր չափերի մետաղական գնդակներ և հեղյուսներ, էլեկտրապատիչ սարք։ Բացի այդ, տղամարդու գուլպայի միջից հայտնաբերվել է 0.95 գրամ դեղնականաչավուն զանգված, ինչի վերաբերյալ նա հայտնել է, որ այն թմրամիջոց է անձնական օգտագործման համար պատրաստել է վայրաճ կանեփի թփերից։ Ցի տղամարդը եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Լոռու մարզային քնչական վարչություն։ Նա ձերբակալվել է, նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Գեղարքունիքի մարզի պարեկները Վարդենիս քաղաքում ծառայություն իրականացնելիս Լեռնագործների փողոցում հայտնաբերել ապօինի թմրանյութ պայելու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալել եւ մեքենայով հանդերձ ոստիկանության Վարդենիսի բաժին են տեղափոխել 25-ամյա երիտասարդի։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է կիսամոխրացած կանեփանման զանգվածով կաթուցիչ։ Գեղարքունիքի պարեկները Երևան Սևան Իջևան ճանապարհին ծառայություն իրականացնելիս հայտնաբերել ապօինի թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և Mitsubishi Magnish-ի մեքենայով հանդերձ ոստիկանության Սևանի բաժին են տեղափոխել 36-ամյա մի տղամարդու։ Բաժնում վարորդն իրավապահներին է ներկայացրել դեղնականաչավուն զանգվածով կաթուցիչներ։
Հերթական դեպքում դարձյալ Երևան Սևանի Ջևան ճանապարհին ուժեղացված ծառայություն իրականացնելիս Գեղարքունիքի պարեկները հայտնաբերել, ապոնիտ մրենյութ պայելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և BMW մակնիշի մեքենայով հանդերձ ոստիկանության Սևանի բաժին են տեղափոխել 27-ամյա երիտասարդի։ Վարորդը մեքենայի սրահից իրավապահներին է ներկայացրել եղնականաչավուն զանգվածով փաթեթ, մոխրացած հետքերով կաթուցիչ ու ծխամորճ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են նախաքննական մարմին, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության Արմավիրի բաժնի քրեական հետախույզների ստացած տեղեկությունը Նորավան բնակավայրի 46-ամյա բնակչի մասին էր։ Թմրանյութ պայելու և օգտագործելու վերաբերյալ տեղեկությունը ստուգվեց ու հաստատվեց։ Մայիսի 8-ին Արմավիր քաղաքի Կոմիտասի փողոցում տղամարդը ձերբակալվեց և տեղափոխվեց բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել են թափանցիկ հեղուկով լցված 100 մլգ տարողությամբ 2 տարա, ներարկիչներ, սրվակ։ Տղամարդը հայտնել է, որ հայտնաբերվածը մեթադոն տեսակի թմրամիջոց է։ Նախաձեռնվել է քրեական բարույթ, հանգամանքները պարզվում են։ Ազգային անվտանգության ծառայության Արագածոտնի մարզային վարչությունում ստացվել էր օպերատիվ տեղեկություն, որ Աշտարակ քաղաքի Գետափնյա փողոցում մայիսի 9-ին հնչել են կրակոցներ։ Հետագա միջոցառումները ձեռնարկվեցին ոստիկանության Աշտարակի բաժնի և Արագածոտնի մարզային վարչության ծառայողների հետ համատեղ։ Իրացնելով օպերատիվ տեղեկությունները, իրավապահները պարզեցին, որ մայիսի 9-ին ժամը 20:30-ին Աշտարակ քաղաքի բնակիչ 50-ամյա տղամարդը գույքային վնաս պատճառելու դիտավորությամբ հրազենով երկու կրակոց է արձակել Գետափնյա փողոցում տներից մեկի մոտ կայանված ՎԱԶ 2107 և Մերսեդես մակնիշի մեքենաների ապակիներին և դիմել փախուստի։ Օպերատիվ հետախուզական հետագա միջոցառումների և բացատրական աշխատանքի արդյունքում մայիսի 10-ին ժամը 21-ին 50-ամյա տղամարդը ներկայացավ ոստիկանության Աշտարակի բաժին և հայտնեց, որ ինքն է կրակել 57-ամյա հորն ու 24-ամյա որդուն պատկանող մեքենաների վրա։ Ըստ նախնական տեղեկությունների, մինչև այս միջադեպը վեճ էր տեղի ունեցել 50-ամյա տղամարդու որդու և 24-ամյա երիտասարդի միջև։ Հրացանի վերաբերյալ տղամարդը հայտնեց, թե այն գտել է Աշտարակի ձորում։ 50-ամյա աշտարակցին և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Արագածոտնի մարզային քնչական վարչություն։ Ոստիկանության Աշտարակի բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի շնորհիվ մայիսի 11-ին տղամարդը ներկայացրել է հանցագործության գործիք որսորդական երկփողանի հրացանը։ Կատարվում է նախաքննություն, հանգամանքները պարզվում են։ Մայիսի 6-ից 13-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 3641 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 107 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 178, առանց վարորդական իրավունքի վկայականի 254 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարինիշի հետ կապված 36, չամրակապված վարելու 446, վարելի սխախոտային արտադրատեսակ օգտագործելու 222, վարելի սեռախոսից օգտվելու 149, հետիոտնի որ սամանված վայրով անցնելու 248 և 1501 այլ իրավախախտումներ, 106 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 154-ը տեխնիկական զննություն չանցած, 56-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 112-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 57 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 12683 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 186 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 198, առանց վարորդական իրավունքի վկայականի 707 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 59, չամրակապված վարելու 2918, վարելի սխախոտային արտադրատեսակ օգտագործելու 256, վարելի սեռախոսից օգտվելու 412, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 33, արագության գերազանցման 1354 և 3601 այլ իրավախախտումներ, 380 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1416-ը տեխնիկական զննություն չանցած, 622-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 14-ը բեռնատարներ, 183-ը թաղանթապատված դիմապակեով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 39 անձ։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 86 դեպք։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, բացահայտել են տրանսպորտային միջոց վարելու իրավունքի զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու 21, մարմնական վնասվածք պատճառելու և խարդախության 8-ական, անձնական ունեցվածքի գողության 7, ֆիզիկական ներգործության 6, խոլիգանության, թմրամիջոցի հայտնաբերման ու փաստաթղթեր կեղծելու 4-ական, շորթման, գույքը ոչնչացնելու կամ վնասելու ու պաշտոնյական լիազորությունները չարաշահելու 3-ական, հոգեկան ներգործության 2, զենք զինամթերքի արգրավման, բուժաշխատողի կողմից մասնագիտական պարտականությունները չկատարելու, բռնություն գործադրելու հրապարակային կոչերի, ատելության, այլ հանցագործությունների 1-ական դեպք։ Անցած 1 օրում արձանագրվել է 15 պատահար, 19 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։